վստահեցնում եմ, շատ ավելի վախենալու է հայրենիքի կորուստը, քան ազատության կորուստը։ Շատ ավելի վախենալու է կրոնի կորուստը, քան աշխատանքի կամ պաշտոնի կորուստը։ Շատ ավելի ծանր է ժողովրդի ազգային արժանապատվության կորուստը, քան ինչ-որ մարդկանց վատամարդ չդառնալու հանգամանքը։ Պետք է թոթափենք այդ վախը, թոթափենք այդ բեռը, այստեղ հավաքվածները դրա վառ վկայությունն եք։ Շատերն էլ հիմա մեզ հետևում են, ինչ-ինչ պատճառներով ներկա չեն այստեղ, թող նաև այսօրվա հրապարակի այս մարդկանց տեսնելով հասկանան, որ ոչ բանտը, ոչ ահաբեկումը, ոչ աշխատանքից ազատելու սպառնալիքները ոչինչ չեն կանգնեցնում այս մարդկանց իրենց ժողովրդի, իրենց ազգի, իրենց հայրենիքի արժանապատվության դիրքերում կանգնելու համար։ Հիմա մենք ունենք եւս մեկ հանգրվան պայքարի, այդ հանգրվանը հունիսի 7-ին է, եւ այդ հունիսի 7-ի հանգրվանում վստահ եմ, որ մենք միասին գնալու ենք քվեարկենք համար 17-ին։